Ողջույն հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Եղինյանն եմ, այսօր 2026 թվականի մայիսի 11-ն է, այս տեսանյութում ցանկանում եմ խոսել Ստեփանավանի նախկին քաղաքապետ Քոթոն Մականունով Սարգիս Ղարաքեշիշյանի եւ Ստեփանավանի ներկայիս քաղաքապետ Արմեն Գրիգորյանի միջև տեղի ունեցած կրակոցների մասին, մասնավորապես պետական իրավասու մարմինները, իրավապահ մարմինները վերջերս սկսել են վերաբացել տարիներ առաջ կոծկված քրեական գործերը, ուրեմն մոտ մի քանի տարի առաջ Ստեփանավանի նախկին քաղաքապետ Քոթոն Մականունով Սարգիս Ղարաքեշիշյանը իր ատրճանակից կրակել էր Ստեփանավանի ներկայիս քաղաքապետ Արմեն Գրիգորյանի վրա, իսկ դրանից առաջ Արմեն Գրիգորյանը դանակը մխրճել էր Քոթոն Մականունով Սարգիս Ղարաքեշիշյանի կոկորդը։ Մինչդեռ անհասկանալի հանգամանքներում այդ քրեական գործը փակվեց, կոծկվեց եւ որևէ մեկը թե Արմեն Գրիգորյանը եւ թե Քոթոն Մականունով Սարգիս Ղարաքեշյանը այդպես էլ քրեական պատասխանատվության չենթարկվեցին իրենց կատարած արարքների համար։ Ուստի ես կոնկրետ վարչապետ Նիկոլ Փաշինյանին հիմա հորդորում եմ, որպեսզի դուք հրահանգեք ձեզ ենթակա պետական իրավասու մարմիններին վերաբացել այդ քրեական գործը, որպեսզի յուրաքանչյուրը իր կատարած արարքին համարժեք ենթարկվի քրեական պատասխանատվության, այսինքն Քոթոն ենթարկվի քրեական պատասխանատվության իր ատրճանակից կրակելու համար, իսկ քաղաքապետ Արմեն Գրիգորյանը ենթարկվի քրեական պատասխանատվության Քոթոյի կոկորդը դանակ մխրճելու համար։ Նաև նշեմ, որ Էրիկ Եղինյանս որևէ քաղաքական ուժի չեմ հարում, որևէ քաղաքական ուժի կողմնակիցը չեմ, ես կողմնակից եմ արդարությանը եւ ես կցանկանայի, որ քաղաքապետի պաշտոնը զբաղեցներ անբասիր կենսագրությամբ որևէ մի անձնավորություն, այլ ոչ թե կրիմինալ անցյալ ունեցող ինչ-որ մեկը։ Նաև նշեմ, որ Վանաձորի քաղաքապետը նույնպես իմ ունեցած տեղեկություններով ունի կրիմինալ անցյալ, վերջինիս մականունն է ԱԿ, անուն ազգանունը Արկադի Փելեշյան, նա խուլիգանություն կատարելու համար նախկինում եղել է դատապարտված, սրա մասին ես տեղեկացել եմ լրատվամիջոցներից եւ ես այս տեսանյութում հնչեցնում եմ իմ գնահատողական դատողությունները եւ ամենևին էլ որևէ մեկին չեմ զրպարտում եւ պաշտոնատար անձինք պետք է հանդուրժող լինեն իրենց ուղղված կառուցողական քննադատական խոսքի նկատմամբ։ Ակնկալում եմ, որ պետական իրավասու մարմինները ականջալուր կլինեն իմ կողմից վկայակոչվածին ողջամիտ դիտարկումներին եւ կձեռնարկեն համապատասխան միջոցներ։ Նաև նշեմ, որ Ստեփանավանի նախկին ներկայիս քաղաքապետ Արմեն Գրիգորյանը, ավելի ճիշտ Գրիգորյանի կնոջ անվամբ, Արմեն Գրիգորյանի կնոջ անվամբ Գերգար գյուղում կա գործող գազալցակայան, ուստի պետական իրավասու մարմիններին հորդորում եմ միջոցներ ձեռնարկել, պարզել այդ բիզնես գործունեության հետ ինչ առնչություններ կամ որևէ առնչություն ունի արդյոք Արմեն Գրիգորյանը թե ոչ։ Նաև նշեմ, որ այդ իմ կողմից հիշատակված կրակոցների հետ կապված այդ ժամանակ, այսինքն երբ որ Քոթոն կրակել էր Արմեն Գրիգորյանի վրա, այդ ժամանակ Լոռու մարզի դատախազն է եղել Կարեն Շահբազյանը, իսկ գլխավոր դատախազն է եղել Աղվան Հովսեփյանը, ուստի իմ կարծիքով շատ հնարավոր է, որ կաշառք տված լինեն դատախազներ Կարեն Շահբազյանին եւ Աղվան Հովսեփյանին, որպեսզի այդ կրակոցների գործը կոծկած լինեն, ուստի իրավապահ մարմիններին հիմա հորդորում եմ այդ մասով նույնպես քննություն կատարել եւ պարզել, թե ինչ հիմքով, ինչ պատճառով է այդ քրեական գործը տարիներ առաջ կոծկվել եւ իրավապահ մարմիններից պահանջում եմ վերաբացել այդ քրեական գործը եւ որպեսզի Քոթոն եւ Արմեն Գրիգորյանը յուրաքանչյուրը իր մասով ենթարկվի պատասխանատվության։ Նորից եմ կրկնում, ես կցանկանայի, որ քաղաքապետի պաշտոնը զբաղեցներ անբասիր կենսագրությամբ մի անձնավորություն, այլ ոչ թե կրիմինալ անցյալ ունեցող ինչ-որ մեկը։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։